Բարեցի սարգելի հեռուստատի տողներ, եթերում Արձագանք հեռուստանգերությունն է և մենք սկսում ենք մեր հաղորդումը նորություններով։ Լիբանանում Իսրայելի կողմից իրականացվող ռազմական գործողությունների հետևանքով տուժածների շրջանում բարեբախտաբար հայեր չկան։ Ըստ Լիբանանում հայաստանյան դեսպանատան, բարեկամ Լիբանանի հայաբնակ շրջաններ այս պահին վտանգված չեն, ուստի ներկայումս տարհանում կազմակերպելու կարիք չկա։ Հայաստանի Հանրապետության դեսպանատունը մշտական կապի մեջ է տեղի իշխանությունների, ինչպես նաև համայնքային կառույցների հետ, վիճակի վատ տարածման դեպքում տարհանելու է իր քաղաքացիներին, գրում է Armen Press-ը։ Նյու Յորք Մետրոպոլիտեն շրջանի Արձագանք հեռուստանգերությունն նոր վեբսայթ ունի։ Հաճախելով ArmenianTV.com կայքը կարող եք տեսնել մեր հաղորդումները աշխարի տարբեր անկյուններից, լինի դա բջջային հեռախոսով թե համակարգիչով։ Կարող եք դիտել մեր հաղորդումները, ստանալ տարբեր տեղեկություններ և նորություններ։ Միևնույն ժամանակ կարող եք տեղադրել ձեր գովազդը կամ կլիպի տեսքով կամ ուղակի բիզնես քարտը։ Քանզի ամեն շաբաթ հաղորդումները ուղարկվում են հազարավոր մարդկանց։ Արձագանքի հաղորդումները կարելի է փնտրել նաև YouTube-ով, Facebook-ով, Instagram-ով։ Արձագանքը աշխատում է ձեզ համար։ Իրանի առաջին փոխնախագահ Մոհամադ Ռեզա Արեֆը Ռուսաստանի վարչապետ Միխայել Միշուստինի հետ հանդիպմանը խոսել է Իրանի միջազգային սահմանների փոփոխության անթույլատրելիության մասին։ Ըստ Արեֆի Իրանը պատրաստ է տարածաշրջանային բոլոր խնդիրներում գործակցությունը բարեկամ Ռուսաստանի Դաշնության հետ, նույնիսկ այնպիսի վիճելի թեմաների շուրջ, ինչպիսիք են օրինակ Պարսից ծովում գտնվող իրանական կղզիները, Զանգեզուրի տրանսպորտային միջանցքը, բայց դա չի նշանակում սահմանային փոփոխություն, քանզի այն կհագեցնի անկայունության և ճանապարհ կհարթի ոչ տարածաշրջանային տերությունների կողմից չարաշահումների համար։ Հավելել է Իրանի առաջին փոխնախագահ Մոհամադ Ռեզա Արեֆը։ Բաքվում Արցախի ռազմաքաղաքական ղեկավարների դեմ գործերով նախաքննությունը ավարտվել է, սակայն նյութերը դատարան չեն փոխանցվել։ Ասել է Ադրբեջանի գլխավոր դատախազ Քամրան Ալիևը, հավելելով, որ դրանց նոր մեղադրանք է ավելացվել, որի մասին նախկինում չի ասվել։ Մեղադրանքները բավականին լուրջ են, դրանք անջատողականության և Ադրբեջանի պատմամշակութային հուշարձանների ոչնչացման մեղադրանքներն են, գրում է ԱՊԱ-ն։ Ըստ Ալիևի մեղադրյալների իրավունքները պահպանվում են ըստ միջազգային կոնվենցիաների և ազգային օրենսդրության պահանջների, յուրաքանչյուրը մի քանի փաստաբան ունի և իրավունքներ նյութերին ծանոթանալու։ Հարգելի բարեկամներ, սիրով տեղեկացնում ենք ձեզ, որ Նյու Յորքի Քուինս շրջանի մեր հաղորդումները ցուցադրվում են ամեն կիրակի ժամը 3-ին և ամեն երկուշաբթի 3-ին ժամը 9-ին, ալիք 34-ի վրա։ Ադրբեջանի նախագահ Իլյամ Ալիևը Բաքվում Աշուխ Ալեսկերի հուշարձանի բացման առթիվ իր ելույթում արևմտյան Ադրբեջանը անվանել Հայաստանի Հանրապետությունը և խոսել վերադարձի մասին։ Նա նշել է, որ Ալեսկերը ապրել և ստեղծագործել է Սևանի գյուղերից մեկում իր բնորոշմամբ հինավուրց ադրբեջանական հողի վրա, իսկ կյանքի վերջին տարիներին ստիպված է եղել լքել հայրենի տունը, հայտնում է Ազերթակը։ Արցախցիներին էթնիկ զտմանը ենթարկված երկրի ղեկավարը ասել է, թե արևմտյան ադրբեջանցիները կվերադառնան իրենց պապենական հողերը։ Այդ հողերը չեն մոռացվել և չեն մոռացվելու։ Այդ հողերը չտեսած արևմտյան ադրբեջանցիների հաջորդ սերունդները ապրում են հայրենիքի կարոտով։ Ինչպես Ղարաբաղցիները այսօր վերադառնում են իրենց պատմական երկիր Ղարաբաղ, այնպես էլ ադրբեջանցիները շուտով կվերադառնան իրենց պատմական հայրենիքը արևմտյան Ադրբեջան, հավելել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։
Արձագանք հեռուստաընկերությունը շարունակում է կազմակերպել ճանապարհորդություն դեպի Հայաստան։ Ինչպես համոզվել են Արձագանքի հետ նախկինում ճամփորդածները, դուք կմնաք հարմարավետ ու թանկարժեք հյուրանոցներում։ Ամեն երեկո առաջնակարգ ռեստորաններում կվայելեք ձեր ընթրիքը՝ հայկական երաժշտությամբ երկու պարով։ Կայցելեք Հայաստանի տեսարժան վայրերը, կլինեք թատրոններում ու համերգասրահներում։ Եվ ամենակարևորն այն է, որ բոլոր պայմանները ստեղծված են ավելի փոքրիկ խմբով և ավելի ջերմ միջավայրում լավագույն ժամանցը անցկացնելու համար։ Եվ այսպես շտապեք զանգահարել Արձագանք հեռուստաընկերություն, վստահ եղեք, որ Հայաստան մեկնելու լավագույն ընտրությունը Արձագանքի հետ ճամփորդելն է, որը ձեզ համար արդեն նախապատրաստել է ամենահարմարավետ պայմանները։ Հայաստանի Հանրապետությունում Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Քվինը հանդես գալով ամերիկյան երկրների մրցունակության փոխանակում ծրագրի մասնակիցների առաջ ընդգծել է, որ Հայաստանը բաց է բիզնեսի համար։ Նա նշել է, որ Միացյալ Նահանգները հպարտությամբ աջակցում են հայ-ամերիկյան կոմերցիոն կապերի ամրապնդմանը և Հայաստանի կայուն տնտեսական զարգացմանը, ի նպաստ երկու ժողովրդների, հայտնում է Միացյալ Նահանգների դեսպանությունը։ Ծրագիրը իրականացվում է ամերիկյան պետությունների կազմակերպության հովանու ներքո, Միացյալ Նահանգների առևտրի դեպարտամենտի և Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության աջակցությամբ։ AM վիդեո ֆոտոընկերությունը, որն ունի 25 տարվա փորձառություն, նկարահանում է հարսանյաց ծննդյան մկրտության և այլ տոնակատարություններ՝ վիդեո և ֆոտո։ Վերջին երկու տարում AM վիդեո ֆոտոն համարվել է Միացյալ Նահանգների լավագույններից։ Այցելելով մեր նոր կայքը կարող եք ծանոթանալ աշխատանքներին նկարահանված սինեմատոգրաֆի ոճով, գործածված դրոններ և այլ տեսակի հնարքներ։ Այցելեք www.amvideophoto.com կայքը և օգտվեք մասնավոր զեղչերից։ Նիդերլանդների նախկին վարչապետ Մարկ Ռյուտեն ստանձնել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնը, նա այդ պաշտոնում փոխարինել է Յենս Ստոլտենբերգին, որը ղեկավարում էր կառույցը 10 տարի։ Լիազորությունների փոխանցման արարողությունը տեղի ունեցել ՆԱՏՕ-ի կենտրոնակայանում։ Ռյուտեն հայտարարել է, որ նոր պաշտոնում իր առաջնայինությունը լինելու է ՆԱՏՕ-ի հզորացումը և օգնությունը Ուկրաինային։ Իդեպ, Ռյուտեն ՆԱՏՕ-ի 14-րդ գլխավոր քարտուղարն է։ Արձագանք հեռուստաընկերությունը ձեզ է ներկայացնում իր բազմապիսի ծառայությունները՝ պատրաստել վիդեոկլիպներ արվեստագետների, երգիչ երաժիշտների, մասնավոր բիզնեսների համար, որով կարող եք գովազդել ձեր գործունեությունը տարբեր տեղերում։ Արձագանքին կից գործող այն վիդեո-ֆոտո ստուդիոն նկարահանում է հարսանյաց ծննդյան մկրտության և այլ անձնական տոնակատարություններ։ Վիդեո և ֆոտո պատրաստում է գեղեցիկ ալբոմներ, շնորհակալական քարտեր։ Արձագանքը սիրով կարող է շնորհավորել ձեր կյանքի հիշարժան իրադարձությունը իր հեռուստաէկրանից, հաճելի պահեր պատճառելով ձեզ և ձեր հարազատներին, այնպես որ հիշեք, Արձագանքը իր բազմապիսի առաջարկներով սպասում է ձեզ, իսկ այցելելով www.amvideophoto.com կարող եք ծանոթանալ վերջին աշխատանքներին սինեմատոգրաֆի ոճում։ Այսքանով ամփոփում ենք մեր հաղորդումը, ամբողջական հաղորդումը կարող դիտել www.arzagangtv.com կայքում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։